Տիկին Ներսիսյան, այստեղ եք, հանրավաքին եք մասնակցում, ինչ սպասում ունեք եւ որն է ձեր պահանջը։ Մեր պահանջը նա է, որ մենք մի կերպ հավաքվենք եւ այս պատուհանից փրկենք մեր երկիրը, որովհետեւ մենք հայրենիք ենք կորցնում։ Եվ յուրաքանչյուր գիտակից մարդ պետք է այստեղ գտնվի եւ որտեղ որ լինում է հանրահավաք, որտեղ որ ժողովուրդը հավաքվում է, մենք բոլորս պետք է լինենք այդտեղ, պարտավոր ենք որպես հայեր, մենք բնակիչներ չենք զուտես երկրում ապրող, մենք հայ ենք, որ ունենք նաև մեր երկրի նկատմամբ պարտականություն, դա մեզ համար մեր հայրենիքն է, եւ դրա համար այստեղ ենք, որպեսզի պահանջենք այս պատուհասի հեռանալը։ Պարզապես, եթե սա մի որոշ ժամանակ էլ մնա, մենք վերջնականապես կկորցնենք մեր հայրենիքը, մեր պետականությունը, արդեն ոչինչ չունենք, ավերված է երկիրը, բանակ չունենք, դիվանագիտություն չունենք, սա էլ 5 տարի անվերջանալի ձևով սանձարձակ անամոթությամբ ստում է։ Եվ ես զարմանում եմ, որ ժողովուրդը դեռևս հանդուրժում է այս ահավոր իրավիճակը, ոնց կարելի է, ես չեմ կարողանում հասկանալ այս անտարբերությունը։ Եթե այս ինչ որ կատարվում է մեր երկրում, մեզ ցավ չի պատճառում, ահա որ ցավ է պատճառում, եւ յուրաքանչյուր հայի պետք է, որ այս ցավը, յուրաքանչյուր հայ պետք է զգա այս հայրենիքի, մեր սուրբ հայրենիքի կորուստը, բայց ինձ իհարկե այդ ցավն է պատճառում, որ ժողովուրդը դեռևս չի համախմբում, ես չգիտեմ որն է պատճառը։ Անցած օր իմ ելույթներից մեկում ես ասացի, որ 18 թվականին այսպես ոգևորված երգելով, պարերով բերեցին սրան, նշանակեցին այս պատուհասին երկրի իրենց գլխին կառավարիչ եւ ամբողջ ուրեմն ավիրեցին երկիրը, այն ժամանակ իրենց տրամադրությունը տեղում էր, ժողովրդի երգելով, պարելով էին գալիս, բայց հիմա, երբ հայրենիքը մեր կարիքը ունի եւ անվերջանալի, ասում ես, իսկ ինչու դուրս չէ գալիս, ասում են, դե ժողովուրդը հոգնած է, դե ժողովրդը հիասթափված է, ինչի՞ց եք հոգնել եւ ինչի՞ց եք հիասթափել, չէ՞ որ դուք բերեցիք ժողովուրդ, սիրելի ժողովուրդ, դուք բերեցիք այս պատուհասին եւ հայրենիքը կործանեցինք բոլորս այսպես առանց գիտակցելու, հիմա հայրենիքը կարիք ունի մեր փրկության, մենք դուրս չենք գալիս, ասում ենք հոգնել ենք, ինչի՞ց ենք հոգնել, հայրենիքը փրկելուց ենք հոգնել, մենք իրավունք չունենք, մենք պիտի փրկենք մեր հայրենիքը։ Կարծում եք ժողովուրդը իսկապես հասկանում է մարտահրավերները, որը արչեվ այսօր Հայաստան, Արցախը կանգնած է։ Ներողություն Հայկ ջան, մեկ Արցախի, դե Սարսա հասկանում է, իհարկե հասկանում է, դե հիմա գիտեք ինչ, մեկը շատ խորը ցավ ով է տանում Արցախի այս վիճակը, մեկն էլ կարող է մի քիչ ավելի անտարբեր լինի, բայց մենք իրավունք չունենք, որտեղ մենք այն ինչ որ հիմա Արցախում կատարվում է, այդ տանջանքը, որ մեր հայրենակիցները, մեր արցախցիները, որ մեր հերոս ժողովուրդն են, պատմականորեն նրանց հերոսությունները մենք բոլորս գիտենք, նրանք այս տանջանքի մեջ են, այդ տանջանքի, ես թույլ կտամ ինձ ասել, այդ տանջանքի պատճառը մենք դարձանք, որ այս պատուհասին բերեցինք, այստեղ կարգեցինք կառավարիչ, ինքն էլ Արցախը հանձնեց, այս սպանդը կազմակերպեց եւ բոլոր ավերածությունները կատարեց, այնպես որ նրանց այսօրվա այդ տանջանքի համար իսկապես անմարդկային տանջանք է, մենք մեծ մեղքի բաժան ունենք եւ դրա համար մենք պարտավոր ենք դուրս գանք, փրկենք եւ Արցախը պահանջատեր լինենք աշխարհից մեր Արցախի համար եւ փրկենք ի վերջո մեր ժողովրդի վիճակը, սա